Արագացեք, հանա, այդ դուրը մի փակ ապեր, մի փակ այդ դուրը, մեր մարշուտի դռները լավ մարդկացարանի միշտը բացա, արագացրում, արագացեք, հա, ժամանակ չկա, շարժվենք, գործեր կա անելու, սենց չեն կար առողտիցի գուցե կանգրեմ, ստուղ է չկա, սենց լավ չի, խնդրում եմ, էլի, արագացեք այդ դուրը մի փակ ապեր, մենակ այդ բաներդ, կոշիկները սրտեք նոր նստեք, որտեղ երկու րոպե առաջ, մեքենան լվալ եմ տվե, սալոնը, ապեր այդ բոթասըդ մի հանի, Ապեր մի հանի, դու կոմպլեքսավորված տղես ես տենեմ, բայց այդ բոթասըդ մի հանի ապեր, մի հանի, չէ, պետ չէ, այնական մեկը կոշիկները հանել էր ապեր, ապեր երեք օր առաջ է դեպք էր, ճիշտ է, հիմա կոշիկները ստեղ չի, բայց հոգով մեզ հետ են, ապեր, դեր, դավայ, ապեր, դուրը պագի, ապեր ուժեղ պագի, կարողա ձեր մարշուտ եկը տքի վրա են կանգնում կամ է փոսի գայ, արագացիք, գնաց, գնացինք, հա, ինչ ամստող կա, ովա, եթե դա Կոլյանը, կամ Օլյանը, կամ Նատաշանը, իրան կստանան, իսկ եթե դա Անգելինանը, ես իրա տեղ կստանամ, ովա, կայշնիք նա, ապերասանը ռես չեմ արե, ռես չարած, այս սենց ագիրես աղպեր, հետու մենց, Հրբան չարած մի անգամ ծրարդին գալիս են, բրջ հաշմի չեն նարմուն, գոնե մոտները գրենը, ռեսա արե, չի արե, ռեսը, սենց ապե, վիճակը շատ վատա, վիճամանակ լավ էր, ասենք կշում էինք, նենց ասենք գործ է կար, բան է կար, իմա ես իմ, այացելի, բաղնիքի կանկարում իշնող կա, չկա, բայց ոսոր նստող կա, բարի որ տրեք ջան, ձեր բաղնիք անուշ, մեր բասենք մուտ կանգրեմ կսվեք էլ եք, չեք ուզում, չէ, ժողորդ արագացեք, էլի արագացեք, մի քիչ առաջացի, թե մեր աղբերը նստի, ոնց տեղ չկա, թե աղբերը միշտ էլ իմ գլխի վրա ամեն ռեսի տեղ ունի, Գուրիկ ջան, ուզում ես հիմա տեղավորեմ, հա, ուզում ես տեղավորեմ, արի ասեմ, մի րոպե լսի չեմ, մի րոպե, մորքուր, մի վայք եմ, ուզում ես տեղավորեմ, մորքուր, տես հայրով եք ես ասում, հա, ուրեմ դու գնես մի քիչ աջ, նստի տե, տո մի հել նստի, հա, Գուրիկ ջան, արի ես ուգը լնստի, յոթը տարի տունը կմնամ, այդո տունը չես մնա, ինչ է նշանակում տունը կմնա, տունը չես մնա, մարշուտքիս մեջ մնա, Ապրեք, դե տեսակ ոնցա, բա, հետո ասում ես, լավ չէ էլի, պետի կարողանաս լեզու գտնես պասաժյուրի հետ, թե չէ, չգիտեմ սենց, ինչ գտեն ես վերջը, ես են բարեկամություն մետրո կա, հա, Գուրիկ ջան, մետրոյի մոտ չիշտեմ էլի, երկեմ չիշտեմ մետրոյի մոտ, ստե բանարա, գործե, դզի մի անգամ չարժվենք էլի, կլենի, հա, եղավ, գնացինք, շատ լավ էր, լավ Գուրիկ էր, գիտես, շատ լավ աղբեր, Ապեր լավ չի, լավ ժամանակին լավ էր, գիտես ես հիմա հազար տեղ բան ենք տալի էլի, մոմենտ չի, նորմելը խարնովելա բանը արեց չես կարդ մասկանաս, ուզ է գազի բալոն եմ դնելու աղպեր, սենց զեր չի տալի, սպրիտ են նենց հոսանքա կծում ապեր, հիմա է ստիպում ե Դո ինչ եք ընգեր արությունյան, ինչ պրոբլեմ կա։ Պրոբլեմ չկա։ Դա պարտածի չի, բայց որ դե տալիս եք հետելա կյար։ Իմացանք, ովա, իմացանք, ազգային ժողովի դիրեկտ է նախոցոն Հարությունյանը։ Հեսա, իրեք որից գործից անելու են, կամաց-կամաց մեր կյանքին է սովորում։ Սենց գնում եմ, չէ, սենց գնում եմ, ժողորդ, ես երաշտություն դուրը չի գալի, մեկը դնելու եմ, սենց գնում եմ, չէ, ու ես համտացում եմ, դիտեք, իշտ դենքեր ենք ունեցել, Մարշալ Բաղրամյան, Տուաբովյան, Հրաչակոչար, Կոմիտաս, Ձկան Խանութ, Ցիրկ, դեմքերա որ կա, մեր ազգը շատ է դեմքերից բաղկացած եղ, էլի, ասեմ ձեզ, Արա տեսանի զգազել ինչ արեց, զգազել նեի տեն մեզ ապեր, իրեք հատի արվեր, պասաժյուրը որ պաղցում են ապեր, պասաժյուրը, սե շին է ապեր, իմը եգրորդով նայի, նայի բացատոն, եգրորդով այսը զգնում ենք, չեն, մեսի եգրորդով,
Որտե՞ղ մորքուր ջան, օպերայի շնորհ կա՞։ Չէ, բա որտե՞ղ ֆիլարմոնիա։ Որտե՞ղ մորքուր։ 4-րդ շարք, 5-րդ տեղ։ Պատրեմ, պատրեմ, ի՞նչ է մորքուր ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Վա։ Մորքուրն ամենուր նստում է զարդում, ոսկարս վիշլիվի չմնես։ Ընդհանրապես մի բան կա, մարշուտքի շոֆերի ֆսիխոլոգիա, մշտական պասաժիրների հետ վիշլիվի լինես։ Եթե վեժլիվ չեղար, բատա մյուս անգամ ինքը չի նստի, ձեր կա, պտի օգնես այդ ձևերից, ենի, հետքությունը հետա, վեժլիվս տտա բարը, աղպես ջեր, բավոնց։ Հոպայ աղպեր, ուր ես իշնում, դուրը կարի կանգրեմ ու կիշնես, դո ինչ արես պեծ նազից ես, աղպեն մի իրոպե էլի, կրուխը տզում ես ուտես, աղպտունեն այ, վզվզետում են, մի իրոպե այ աղպեր, արա թրավ աղպեր, որակաս ես տասոքի, ժողովուրդ, որակաս ես տասոքի, Սպեցնազից գնում ես զախվատի ու ձերի։ Մի նայքի չեմ ասում, ահավոր բորբոքված է, բաշխատեք չջղայն ասենք, միջև 7 տարեկան մի երեխեն անվճարը, ունենց որ բան արեք, հետ հաշվի արեք էլի։